պայքարը միշտ եղել է ազատագրական, հայոց ազգը միշտ փայլել է իր ոչմիայն հոգևոր գանձերով, իր հերոսներով, այլ նաև իր ազատագրական պայքարով։ Հայոց ազգը երբեք նվաճողական պատերազմ չի վարել հին աշխարից մինչև նոր աշխարհ։ Մեր գործը արդար է, դա էլ մեզ պարտավորացնում է, որ մենք հաղթենք։ Ժողովուրդ ջան, մեր մոտ հենասաղ լավ է, ամեն ինչ լավ է, կարևորը դուք լավ լինեք, մեր մոտ ինչ կա տենց էլ շարունակում է, պիտի միշտ առաջ եթանք, որ ես մեր հողերը պահենք։ Բոլորի տրամադրությունը շատ բարձր է, ոգին մարտական, պատրաստ ենք ամեն պահի հակառակ ոգին հետ մղելուն։ Դու հով ենք, դուխերն էլ չգցեք, հայոց ջան, լուքվում լավ ալնել, լի սաղ։Մեր սահմանը միշտ կայուն է, մենք միշտ մեր տղաների կողքին ենք։ Սահմանին իրավիճակը ճիշտ է, մի քիչ լարված է, բայց մենք մեր դուխը չենք կորցնում, միշտ մեր տղաների կողքն ենք անվախ, եւ ես ձեզ խոստանում եմ, հաստատ հաղթելու ենք այս պատերազմը։ Ով կարեցում է թուրքին, արդարացնում է նրա նվաճողական պատերազմը, նա դադարում է քաղաքակիրտած լինելու։ Այսքան է, կեցը Ղարաբաղի ազատագրական պայքարը։ Մենք ջարդուխուրդ ենք անում հակառակորդին, առանց խուճապի մատնվելու, առանց դուխներս գցելու։ Մեր զինվորների մարտական ոգի բարձր է, բոլորը լցված են վրեժով, բոլորը գիտակցում են իրենց կատարելիք սուրբ գործը, և գիտակցաբար մինչև այրան վերջին կաթիլը պաշտպանելու են իրենց սուրբ հայրենիքը։